Բայց բյուջե մի unit-ը եթե Ղրգիստանի նախագահ Ալմազբեկ Ատամբայևը այսօրվա հասուլիսում հայտարարել է որ Ղրգիստանը չի միանա Ռուսաստանի գլխավորած մաքսային Նյուցյանը այն ճանապարհային քարտեզով որը կազմվել է առանց Բիշկեկի մասնակցության Ատամբաևն ասել է, որ չնայած Ղազարստանը Ուկրաինայինի նման շատ ընդրյունքյան հնարավորություններ ունի, այնուամենայնիվ Ղազարստանը կントリー այն ուղին, որը համապատասխանում է երկրի քաղաքացիների շահերին։ Նա հաստատել է, որ Ռուսաստանի մաքսային միությանը միանալու ճանապարհային քարտեզը պատ դերվում է Բիշկեկին։ Պարզապես Մոսկվան Ղրղստանի համար ճանապարհային քարտեզ եկազմել եւ պաշտոնական Բիշկեկին པարտադրում կամ առաջարկում է այդ ճանապարհային քարտեզով նախանշված քայլերով եւ ժամկետներով անթamaksել Մաքսային Մյուսյանը ինչը վիրավորել է ինքնավար պատվություն ունեցող Ղրղստանի իշխանություններին 2011 թվականին Ռուսաստանի, Ղազաստանի եւ Բելարուսի ձևավորած մաքսային միությանը միանալու ամենաառաջին հավակնորդները Ղրղզստանն են եւ Հայաստանն են, պաշտոնական Բիշկեկի քանթամակցության հայտեր ներկայացրել, բայց հիմա չի ընդունում առանց իր մասնակցության կազմված ճանապարհային քարտեզը, որը Եվրազեսի հանձնաժողովը առանց Բիշկեկին հարցնելու հաստատել է անցած նոեմբերին։ Ռուսաստանի հետ հարաբերությունների առումով Ղազախստանի եւ Հայաստանի միջև բավականին շատ նմանություններ կան՝ մոտ ապագայում Ռուսաստանը սկսելու է 1 միլիարդ դոլարի գործարքով նախատեսված ռազմական նոր սպառազինություններ մատակարարել Ղազախստանին։ Այսօրվա ասուն լիսսուն, որը անցկացվել է 2013 թվականի արձունքները ամփոփելու նպատակով, երկինախաղը հայտարարել է, որ Ղրղստանի զինված ուժերի արդյունականացնելու համար Ռուսաստանի հետ ստորագրած պատմական համաձայնագրից հետո փաստաթղային բոլոր աշխատանքները ավարտված են, եւ շուտով կստանան հերթային համակարգեր, տանկեր եւ այլ ժամանակակից սպառազինություններ։ Նա ասել է, որ Ղրղստանի զինված ուժերի արդյունականացումը նախատեսվում է ավարտել 2017 թվականին։ Էներգետիկ ոլորտում Ղրղստանի եւ Հայաստանի նմանությունը հասել է կրկնապատկյնի աստիճանի։ Ռուսական Գազպրոմը օրերս ձեռբերեց Ղրղստանի գազային ամբողջ համակարգը։ Դեկտեմբերի 11-ին Ղրղստանի խորհրդարանը հաստատեց վիճահարույց օրինագիծը, որով խորհրդանական գնով ընդամենը 1 դոլարով Ղրգիզգազ սննկացած ընկերությունը վաճառվեց Գազպրոմին։